Լարվածությունն Արցախա-ադրբեջանական սահմանագծի ողջ երկանքով պահպանվում է։ Հայկական կողմը հայտնում է 31 զոհի եւ 200-ից ավելի վիրավորների մասին։ Հայկական կողմի տվյալներով 3 գիշերը Արցախյան զորքերի հաջողագործությունների արդյունքում որոշակի դիրքեր են վերականգնվել եւ հակառակորդը կրել է մեծ կորուստներ։ Արցախի պաշտպանության բանակի տվյալներով եւ Հայաստանի պաշտպանության նախարարության հայտարարություններով հակառակորդի զոհերի թիվը անցնում է 200-ը։ Արցախի նախագահի նախին խորհրդական Հենակետ վերլուծական կենտրոնի հիմնադիր Տիգրան Աբրահամյանի հետ ես զրուցելու եմ իրավիճակի մասին, այն որ տիրում է սահմանագլխին ռազմական գործողությունների եւ այդ գործողություններում Թուրքիայի հնարավոր ներգրավվածության վերաբերյալ։ Ողջույն Տիգրան։ Տիգրան, ասացեք, խնդրեմ, շատ է խոսում եւ երեք էլ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը հայտարարել նրա մասին, որ Արցախը պատերազմում է ոչ միայն եւ ոչ այնքան Ադրբեջանի, որքան Թուրքիայի դեմ։ Ինչու է նման հայտարարություն կատարվում, իսկապես Թուրքիայի ներգրավվածությունը այդքան մեծ է։ Պետք է առաջին հերթին նշել, որ Թուրքիայի ուղիղ ներգրավվածության մասին բացելած հայտարարել են հենց Թուրքիայի տարբեր պաշտոնատար անձինք, և կարծում եմ, սա գոնե վերջին 2-ամսվա լրահոսում բավականին արտահայտված է եղել։ Թուրքիան ոչ միայն հայտարարել է ցանկացած պարագայում Ադրբեջանի կողքին լինելու մասին, այլ հայտարարել է նրան ուղիղ ձևով աջակցելու մասին, և պատահական չէ, որ հատկապես վերջին 2-ամսվա ընթացքում Թուրքիան ներդաշնակեցնում է իր քաղաքականությունը, գործողությունները Ադրբեջանի հետ դիվանագիտական, քաղաքական, տնտեսական, քարոշական և տեղեկատվական ուղղություններով։ Երկրորդը, Թուրքիան կրկնում է, որ բացեբաց հայտարարել է, որ եթե Ադրբեջանը որոշում ունենա ռազմական գործողություններ իրականացնելու, ապա նրան կպաշտպանեն այդ որոշումը և որպես կողմ հանդես կգան Ադրբեջանի կողմից։ Կարծում եմ, դա պետք է որ միջազգային հանրության տեսանկյունից էլ ընկալել լինի, հասկանալի, և կարծում եմ, որևէ մեկի համար, ով գոնե որոշակի օրեն հետևում է Հարավային Կովկասում տեղ ունեցող զարգացումներին, որևէ մեկի մոտ կասկած չի առաջացնում։ Տիգրան, տեսեք, այս առումով բավական իրավիճակը բարդանում է, որովհետև մի կողմից Թուրքիան է ներգրավված ռազմական գործողություններում, կարելի է ասել ուղիղ, որի մասին հայտարարվում է, իսկ մյուս կողմից մենք գիտենք, որ այստեղ շահերի գոտի է Ռուսաստանի համար և ռուսական ռազմաբազա կա Հայաստանում։ Այս առումով ինչ ունենք մենք, այսինքն աշխարհը տարածաշրջանային աշխարհակաղակականության տեսանկյունից պատկերը ինչպիսին է ստացվում հիմա և ինչպիսին կարող է ստացվել հետո։ Մեր տարածաշրջանը գաղտնիք ասած չեմ լինի, եթե նշեմ, որ բավականին երկար ժամանակ է գտնվում է բավականին անկայուն ժամանակահատվածում, դա տևական ժամանակ կապված էր իրանական գործոնի հետ, բայց վերջին շրջանում կարելի ասել իրադարձությունների հիմնական, այսպես ասեմ, զարգացումները տեղափոխվել են դեպի հայ-ադրբեջանական և Ղարաբաղ-ադրբեջանական սահման։ Ես ենթադրում եմ, որ վերջին 2 ամիսների ընթացքում, այսինքն հետավուշյան փուլում, երբ որ արդեն իսկ ակնհայտ էր, որ Թավուշյան իրադարձություններով հիմնական ռազմական գործողությունները չեն հանգուցալուցվել, դա այն ժամանակահատվածները, երբ որ մենք նաև ժամանակ ունեինք ճշգրտելու, վերաճշգրտելու, հաստատելու, վերահաստատելու մեր հարաբերությունները և մեր դաշնակից պետությունների հետ մի կողմից, և երկրորդ առումով նաև սահմանապետից երկրների հետ, Իրանի և Վրաստանի հետ, որովհետև ճգնաժամը Հարավային Կովկասում ուղիղ և անուղակի ազդեցություն ունի նաև մեր տարածաշրջանային երկրների համար։ Հիմա Ռուսաստանի գործոնի հետ կապված, մենք Ռուսաստանի հետ կապված ենք ուղիղ 2 մեծ թվով փաստաթղթերով, գումարած դրան մենք Ռուսաստանի հետ կապված ենք նաև 1 ռազմաքաղական դաշինքում ենք, ՀՊԿ-ում ենք, որի հետ մենք ունենք ամրագրված իրավունքներ և պարտավորություններ, և այս տեսանկյունից ենթադրում է, որ ռազմական գործողությունի որոշակի ժամանակահատվածում, իսկ դրանք այս պահին նաև որոշակի առումով արտահայտում ունեն նաև հայ-ադրբեջանական սահմանին, հաշվի առնելով, որ 3 նաև տեղեկատվություն ստացվեց Վարդենիս քաղաքի ուղղությամբ նաև արձակված կրակի մասին, ապա այս պարագայում կարծում եմ, որ մենք դաշնակիցների հետ հարաբերություններում խնդրի ունենք միջազգայնացնելու այն, ինչ որ ունենք այս պահին, և ստանալու այն օգնությունը, աջակցությունը, որը պայմանավորված է ստանձնած ռազմավարական և տարբեր փաստաթղթերով։
Ճիշտ է, մեզ առաջին հերթին այս պահին ասում են, որ գիտեք, իրադարձությունները Ղարաբաղում են ընթանում, եւ այս իրավիճակում օրինակ ՀՊԿ-ի մասով խնդիր է առաջանում ներգրավելու առումով, սակայն եթե Հայաստանը հայտարարում է, որ կա անվտանգության խնդիր եւ Ղարաբաղում ստեղծված իրավիճակը ուղիղ սպառանլիք է նաեւ Հայաստանի անվտանգության համար, իսկ իրականում դա այդպես է, ապա դա ենթադրում է միջազգային պարտներների հետ շատ ավելի ակտիվ աշխատանք։ Այսինքն մենք ունենք մի փուլում պատերազմական ֆազա, բայց երկրորդ մասում մենք ունենք դիվանագիտական հսկայական ֆրոնտ աշխատելու մեր միջազգային պարտներներին եւ նաեւ այն երկրների, որոնք շահագրգռված են մեր տարածաշրջանում կայունությամբ երկրատև խաղաղության հաստատմամբ, դրանց, այսպես ասեմ, ներքաշելու այս գործընթացում եւ ստանձնելու մի կողմից Թուրքիայի ներգրավվածությունը այս կոնֆլիկտում մեկ, եւ երկրորդը կանխելու պատերազմական գործողությունները եւ Ադրբեջանի վերադարձնելու բանակցությունների սեղան։ Հայտարարություններ եղան Տիգրան, որ հնարավոր է որոշակի գործողություններ իրականացվեն Նախիջևանի ուղությամբ եւ անգամ խոսակցություններ էին պատտվում, որ որոշակի կրակային գործողություններ են եղել այդ ուղությամբ։ Որքանով է իրատեսական այս իրավիճակում, որ այդ ֆրոնտն էլ կամ այդ կողմն էլ Ադրբեջանը փորձի գործի դնել Նախիջևանյան հատվածը եւ ինչպես պետք է չեզոքացնել այն։ Նայեք, պետք է նկատի ունել այն հանգամանքը, որ Նախիջևանում է գտնվում առանձին համազորային բանակ, կարգավիճակ ունեցող զորամիավորումը, այս որը մինչև 8-9 տարի առաջ ուներ կորպուսի կարգավիճակ, հետո վերածվեց առանձին համազորային բանակի, դա ենթադրում էր սպառազինության, անձնակազմի, մեծ թվով գործոնների էական ընդլայնում, ընդ որում այն տեղեկատվությունը, ինչը մեզ է հասու եւ ըստ էության, որը նաեւ հաստատում է ստանում Թուրքիայում տարբեր աղբյուրներից վերցնելով, այստեղ պետք է նկատի ունել, որ օրինակ Նախիջևանի այդ առանձին համազորայինի բանակի գրեթե բոլոր զորավարությունները, մարտավարական պարապմունքները սինխրոնացված ձևով իրականացվում են Թուրքիայի համապատասխան կորպուսների, բրիգադների հետ։ Այսինքն նրանց ստեղ մի կոմես մենք ունենք ներդաշնակություն այդ թուրքական զինուժի հետ մեկ, երկրորդը մենք ֆիքսում ենք, որ Նախիջևանի առանձին համազորային բանակը հատկապես վերջին 7-8 տարիների ընթացքում էականորեն ընդլայնվել է հատկապես զինանոցը, ունեն միջին հեռահարության նվազագույնային, ինչ որ ես եմ տիրապետում, կարճ եւ միջին հեռահարության մեծ թվով միջոցներ, որոնք էական սպառանլիք են ներկայացնում Հայաստանի մեր մի շարք բնակավայրերի համար։ Եվ եթե հաշվի առնենք նաեւ այն հանգամանքը, որ վերջին տարիների նաեւ ակտիվություն է դիրքային նաեւ որոշակի մարտեր են ընթացել նաեւ Նախիջևանի ուղությամբ, որը ըստ էության դիրքի որոշակի դիրքի զբաղացնելու մարտավարական բնույթի խնդիրներ լուծելու նաեւ նպատակ ուներ, ապա հասկանալի է, որ այդ շարժերը պատահական չեն արվել եւ դրանք նախատեսված են ինչ որ փուլում անհրաժեշտությունից ելնելով կամ որոշակի պայմաններով ներգրավելու առումով։ Նախիջևանի կողմից հարձակումը, ագրեսիան, սա դրանքը ոնց կուզենաք անվանեք, ես կարծում եմ, որ բավականին հավանական է, դա կախված է նրանից, թե նախապես պլանավորված սցենարով ինչ է նախատեսել Ադրբեջանի եւ Թուրքիայի գլխավոր շտաբերը եւ ինչ պայմաններում կարող է Նախիջևանի ճակատը, այսպես ասեմ, վերակենդանանա եւ մտնի մարտի մեջ։ Ամեն դեպքում երկրորդ ճակատի հավանականությունը որևէ ձեւով բացառելի չէ եւ Հայաստանի զինված ուժերը պետք է պատրաստեն տարբեր ճակատներում դիմագրավելու եւ անհրաժեշտ հարվածներ հասնելու հակառակորդին։ Տիգրան, տեսեք, երբ հուլիսյան մարտերի ժամանակ առավել ակնհայտ երևաց Թուրքիայի ազդեցության հնարավորությունները, որովհետև հենց մարտերի ընթացքում կարելի ասել, Ադրբեջանի բանակի ղեկավարությունը, պաշտպանության նախարարության ղեկավար կազմը այցելեց Անկարա, հանդիպումներ ունեցավ Թուրքիայի պաշտպանության նախարարության ղեկավար կազմի հետ, պաշտպանության նախարարի հետ, եւ կարծես թե հենց այդտեղ տեղում մարտերը ընթանում էին ռազմաճակատում Տավուշյան ուղությամբ եւ իրենք փորձում էին սինխրոնացնել ինչ-որ գործողություններ եւ կոնսուլտացիաներ էին իրականացնում։ Կարող ենք ասել, որ Թուրքիայի գլխավոր շտաբը մեծապես ներքաշված է այս գործընթացի հետ, անգամ ընդհուպ միջև Ադրբեջանի բանակի կառավարման գործընթացներ։ Ես առհասարակ կարծում եմ, որ հետավուշյան փուլում վերանայվել է ընդհանուր հարաբերությունները Թուրքիա-Ադրբեջան մակարդակում, դրանք շատ ավելի խորքային եւ որակական առումով ավելի բարձր մակարդակ են հասել,
Ես իդեպ նաև դրանով եմ պայմանավորում Թուրքիայի ուղիղ կառավարման թեմ նաև պայմանավորում Ադրբեջանում Տավրուշյան մարտական գործողությունների օրերին առաջ եկած բողոքի մեծ ցույցերը, հասարակական ընդվզումները, որոնք Թուրքիայի միջամտությունից հետո կարելի ասել ամբողջությամբ չեզոքացվեցին։ Այսինքն գինը Ադրբեջանի իշխանության համար նաև բավականին մեծ է, որովհետև Թուրքիան ինքնին նաև Ալիևի իշխանության խնդիր է լուծել։ Հիմա վերադառնալով մեր թեմային, ես համոզված եմ, որ Ադրբեջանի գլխավոր շտաբի կառավարման, եթե ոչ վերահսկիչ փաթեթը, ապա բավականին մեծ դերակատարություն դրված է նաև Թուրքիայի վրա։ Եվ այս օպերացիաների պլանավորումը ես համոզված եմ, որ իրականացվել է նաև Թուրքիայի ակտիվ մասնակցությամբ։ Այս պահին դեռևս մարտական գործողությունները ընթանում են, և ես չեմ ուզում մանրամասը ներկայացնել որոշակի անալիզներ իրենց գործողությունների բնույթի և այն ամենի մասին, թե որ հետքն է երևում Թուրքիայի ներգրավվածության առումով, բայց գոնե իմ համար ակնհայտ է Թուրքիայի մասնակցությունը։ Ես նաև համոզված եմ, որ Թուրքիան նաև ակտիվ մասնակցություն ունի, նաև մասնագետներով, ինչպես հետախուզության իրականացմամբ, այնպես ավիացիայի հակաօդային պաշտպանության, օդաչու թռչող սարքերի կառավարման հետ կապված հարցերում, որովհետև տարբեր փուլերում կատարողականի առումով Ադրբեջանը խայտարակցած ցուցանիշներ էր դրսևորել, և նաև ներգրաված տեխնիկական միջոցների վերաբերում, և ես կարծում եմ, որ Թուրքիան այս գործողությունների ժամանակ շատ ավելի մեծ միջամտություն ունի։ Երեք անգամ, երեք եթե չեմ սխալում, տեղեկատվություն եղավ, որ Թուրքիայի կողմից հետախուզական օդանավերը, այսինքն անօդաչու թռչող սարքեր են մոտեցել հայկական սահմանին և որոշակի հետախուզական գործողություններ իրականացրել, սա ուղղակի հիշեցում ձեր հենց ասացի ոնց որ տրամաբանության մեջ է տեղավորվում։ Ուղղակի համոզված եմ, որ Թուրքիայի մասնակցությունը այս մասով, այս ռազմական գործողություններին էականորեն մեծ է։ Ես մեկ օրինակ եմ ուզում բերեմ, նայեք, օրինակ այս գործողությունների մեկնարկից երևի 15-20 օր առաջ տեղեկություն այդ ժամանակ հաստատեցին, չնայած արդեն 2 ամիս առաջ դա շրջանառվում էր, օրինակ Ադրբեջանի տրամադրված է 10 F-16 ինքնաթիռները։ Հասկանալի է, չէ, որ եթե ռազմական գործողություններից կար ժամանակ առաջ ինքնաթիռներ են ստացվում, ապա այդ կար ժամանակում հնարավոր չէ ադրբեջանական օդաչուները մասնագիտանան, միանգամից թռիչքները իրականացնեն, և այլն, և այլն։ Հասկանալի է, որ այս պահին էլ այդ ավիացիայի այդ միջոցները կառավարում են Թուրքիայի կողմից, ես համոզված եմ, որ օդաչուները ադրբեջանցիներ չեն կարող ունենալ, որտեղ դրանք ստացվել են ամիս ու կես առաջ, ինչը գոնե տեսականորեն հնարավոր չէ հանձնել ադրբեջանցի օդաչուների կառավարմանը։ Նույնը վերաբերում է նաև անօդաչու տարբեր սարքերի Ադրբեջան տեղափոխմանը, դրանց մի մասը երբևէ Ադրբեջանում չի եղել, և ադրբեջանական մասնակիցները որևէ ձևով դրան չեն տիրապետում, սակայն մենք վերջին օրերին այս ռազմական գործողությունների առաջին իսկ պահից լսում ենք այդ թուրքական նոր անօդաչու սարքերի Արցախի երկնքում հայտնվելու մասին։ Ակնհայտ է, որ նոր բերված այդ միջոցները չեն կարող կառավարել ադրբեջանցիների կողմից գոնե տեսականորեն։ Այս և բազմաթիվ այլ գործոններ ինձ հիմնավորումներ են տալիս, փաստեր են տալիս, ավելի համոզված լինելու, որ Թուրքիայի մասնակցությունը և անմիջական ռազմական գործողությունը, և դրա պլանավորման հարցում բավականին էական է։ Եվ վերադառնալով ռազմաճակատ երեկվա գործողությունները ամփոփելով, Տիգրան, ինչ կարող եք ասել, որովհետև այսօր տեղեկություն տարածվեց այն մասին, որ բավական գրագետ հակագրողներ են տեղի ունեցել և հայկական կողմը դիրքեր է վերականգնել և ադրբեջանական կողմը ունի մեծ կորուստներ և ռազմական տեխնիկայի և մարդկային կորուստներ։ Ինչպես կարող եք ամփոփել այս երեկվա գործողությունները, հա, ինչ է տեղի ունեցել ըստ ձեզ և իսկապես հաջողություններ են գրանցվել։ Որքան էլ մենք ըստ էության պատրաստ ենք եղել այդ հարվածին, որովհետև արդեն խոսեցինք նրա մասին, որ վերջին շրջանում ըստ էության Ադրբեջանը ու Թուրքիան բաց տեքստով խոսում են ռազմական գործողությունների վերսկսման մասին, հասկանալի է, որ միանգամից այդ կուտակված զորքերի, հրթիռահրետանային, օդուժի, ցամաքային զորքերի, այսպես ասեմ, զրահատեխնիկայի հարվածները կարող էր խնդիր ստեղծել որևէ ուղակում ժամանակավոր, և դա է պատճառը, որ մեր տարբեր պաշտոնատար անձին նշում են, որ սկզնական շրջանում ունեցել ենք որոշակի կորցած դիրքեր, իսկ ընթացքում գնում են դրան բարելավումներ։ Այս ռազմական գործողություններին առավել ամփոփ հնարավոր կլինի գնահատական տալ
որոշակի ժամանակահատված հետո երկու պատճառով. Առաջինը հասկանալու ընդհանուր գործելաոճը, մարտավարական մոտեցումները, երկրորդը ընթացող մարտական գործողությունների դեպքում մարտավարական բնույթի, այսպես ասեմ, գործողություններին կամ լոկալ իշխորդեղում գործողություններին գնահատական հնչեցնելը մի փոքր կարծում եմ սխալ է։ Այստեղ կարևորը ֆիքսելն է, որ առաջին մեծ հարվածից հետո մեր զինված ուժերը չեն ընդգրկել, այսինքն այն կորուստները, որոնք եղել են, դրանք չեն եղել մեծ խորության վրա, դրանց մի մասը արդեն իսկ բարելավել է եւ այսպես ասեմ, այդ ադրբեջանական թափը կոտրվելուց հետո մեր համար հնարավորություն է ստեղծել տարբեր ուղղություններով հակահարձակողական գործողություններ իրականացնելու եւ իրավիճակային բարելավումներ հասնելու համար։ Սակայն չմոռանանք, որ այս պահին էլ թեժ մարտերը շարունակվում են, դրանք թեժ են հատկապես հյուսիսային ուղղությամբ, հարավային, հարավարևելյան ուղղությամբ, արդեն իսկ պաշտոնապես հայտարարություններ կան նաև տարբեր բնակավայրերի հրետակոծությունների մասին, մի մասը քանի որ պաշտոնապես չի նշվում, մենք էլ փորձում ենք խաղեկաները պահպանելով չհրապարակենք այն տեղեկատվությունը, որին մենք ենք տիրապետում, սակայն ամեն դեպքում թեժ գործողություններ շարունակվում են, և ցավալորեն այս պահին էլ չեն ուղղակցվում այնպիսի զարգացումներ, ինչը հնարավորություն կտա, հույս կտա մեզ ասելու, որ սրանք կարող են կարճ ժամանակ հետո ընդհատվել։ Վերջի այդ մասին էի ուզում առադառնալ, Տիգրան, սրա տևողականության վերաբերյալ, հա, և որ ապրիլյան գործողությունների ժամանակ 2016-ին ինչ որ առումով պարզեր, որ երկար չի տևելու, որովհետև և Ադրբեջանում և Հայաստանում ռազմական դրություն չհայտարարվեց, զորահավաք տեղի չունեցավ։ Հուլիսյան գործողությունները բավականին լոկալ էին և կոնկրետ ինչ որ տեղում էին իրականացվում, էլի կարճ տևեցին, բայց այս անգամ այսպես ասած խաղադրույքները շատ բարձր են, հրետակոծվել է Ստեփանակերտը, Արցախի շատ այլ բնակավայրեր, ինչը 1994 թվականից այս կողմ տեղի չի ունեցել, եւ հիմա թե Արցախում, թե Հայաստանում, թե Ադրբեջանում ռազմական դրություն է հայտարարվել, Ադրբեջանում ու Արցախում զորահավաք է տեղի ունենում, Ադրբեջանը հայտարարել է մասնակի զորահավաքի մասին, ինչ կարող ենք ասել այս առումով, իմանալով այս ամենը տևողականության վերաբերյալ պատերազմի։ Ցավալիորեն այն գործոնները, որոնք այսօր առկա են, լավատեսություն չեն ներշնչում ասելով, որ սրանք կարող են կարճ տևել։ Իհարկե բացառելի չէ, որ որոշակի նաև միջազգային միջամտության կամ ռազմական գործողություններին կոնկրետ բեկման պարագայում այս գործողությունները կարող են որոշակի դադար վերցնել կամ ավելի կարճ ընթաց ստանան։ Սակայն հաշվերով են հանգամանքը, որ Ադրբեջանում նաև ընթացիկ մոբիլիզացիան է ընթանում, նաև այսօր մի քանի աղբյուրներ արդեն փոխանցում էին լրացուցիչ Թուրքիայի աջակցության, օժանդակության, այդ թվում նաև տարբեր զինյալների խմբերի Ադրբեջան տեղափոխման մասին, այս ամենը մեզ հուշում է, որ դեռևս գործողությունները ամեն դեպքում այս առաջիկա 1-2 օրվա ընթացքում դեռևս չեն ավարտվի։ Երկրորդ օրինակ նման դեպքերում, երբ որ նաև բանակցությունների սեղանի վերադառնալու կամ բանակցելու կողմերը ցանկություն ունենում, դրանք գոնե 1-2 օր առաջ աշխատում են, նկատել են լինում։ Այո, նախապատրաստական աշխատանքներ են տեղի ունենում։ Այո, այս պահին ցավալիորեն ես չեմ տեսնում այնպիսի միջնորդություն կամ միջամտություն, որը ինձ լավատեսություն է ներշնչում, հասկանալով, որ ռազմական գործողությունները շատ արագ կարող են ավարտվել։ Ցավոք, այն միջազգային այդ խաղացողները, կենտրոնները, որոնք մշտապես հանդես են եկել գոնե հրապարակային մեր տարածաշրջանի երկարատև խաղաղության շահերի տեսանկյունից, այս պահին գործուն միջամտություն չեն ներկայացնում, դա վերաբերում է նաև միջնորդներին, միջնորդ պետություններին, կանխելու այս արյունալի պատերազմը։ Ստեղ խնդիրը մեր հաղթանակ ամբողջությամբ ապահովելու մասին չէ, ստեղ խնդիրը այն չէ, թե մենք ինչ ավել կամ ինչ խնդիրներ կստեղծենք, ինչով կվնասենք, ինչպես կթիրախորենք Ադրբեջանի խորքում գտնվող տարբեր օբյեկտներ, խնդիրը այն է, որ պատերազմի յուրաքանչյուր օրեն, ժամը, օրը լրացիչ զոհեր, վիրավորներ եւ ավերածություններ է բերում, ինչը բավականին ողբերգական իրավիճակ է ստեղծում։ Այս իրավիճակում կրկնում եմ, կարևորը միջնորդ պետությունների արագ միջամտությունն են, ինչը հնարավորություն կտա Ադրբեջանի վերադարձնելու բանակցությունների սեղան եւ գոնե ժամանակավորապես վերջ տալու այս արյունահեղությանը։ Շնորհակալություն, Տիգրան, շնորհակալ եմ, որ միացաք մեզ։ Շնորհակալություն։ Սիվիլնետը շարունակում է հետևել իրադարձություններին Արցախա-ադրբեջանական սահմանագծին, թե ինչ է տեղի ունենում այնտեղ, հետևեք Սիվիլնետին և կիմանաք։